Ինչպես ընդամենը 5 օրում ազատվել մինչև 10 կիլոգրամ ավելորդ քաշից։ Ներկայացնում եմ ձեզ հնգորյա դիետա, որին հետևելով կարող եք ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Այս դիետայի հեղինակը Եվրոպայի լավագույն սրտաբաններից մեկն է, որն այն մշակել է իր հիվանդների համար։ Ավելորդ քաշը եւ ճարպակալումը խնդիր է առաջացնում բազմաթիվ մարդկանց համար։ Այս հիվանդությունը որոշ դեպքերում կապված է սրտանոթային հիվանդությունների, շաքարային դիաբետի, օնկոլոգիական հիվանդությունների հետ։ Եվ հետագա բարդություններից խուսափելու համար անհրաժեշտ է ազատվել ավելորդ քաշից, ինչը սակայն այդքան էլ հեշտ չէ։ Օրվա ընթացքում բացի ընդունվող կալորիաների քանակը աստիճանաբար քչացնելուց, հարկավոր է նաև զբաղվել սպորտով, օգտագործել առողջ եւ ճիշտ սնունդ։ Այս դիետան հարուստ է մրգերով եւ բանջարեղենով, ինչպես նաեւ ձվով, որոնք կօգնեն կարգավորել քաշը։ Նախաճաշը բոլոր օրերի համար նույնն է եւ բաղկացած է թարմ մրգերից, բացի բանանից եւ խաղողից։ Առաջին օր, ինչպես ասացի, նախաճաշը նույնն է բոլոր օրերի համար, ճաշին 1 հատ նարինջ, 1 հատ խաշած ձու եւ 1 բաժակ կեֆիր։ Ընթրիկ 2 հատ խաշած ձու, 2 հատ լոլիկ, 1 երկրորդ վարունգ կամ 1 փոքրիկ կտոր հազար, 2 կտոր հաց։ Երկրորդ օր ճաշին 1 հատ նարինջ, 1 հատ խաշած ձու եւ 1 բաժակ կեֆիր։ Ընթրիկ 1 հատ լոլիկ, 120 գրամ խաշած տավարի միս, 1 կտոր հաց, 1 բաժակ սուրճ կամ թեյ, բայց առանց շաքարավազի։ Երրորդ օր ճաշ 1 հատ նարինջ, 1 հատ խաշած ձու եւ 1 բաժակ կեֆիր, 1 հատ վարունգ։ Ընթրիկ 1 հատ նարինջ, 120 գրամ խաշած տավարի միս, 1 կտոր չորահաց, 1 բաժակ սուրճ կամ թեյ։ Չորրորդ օր ճաշ 120 գրամ կաթնաշոր, 1 կտոր հաց եւ 1 հատ լոլիկ։ Ընթրիկ 2 հատ լոլիկ, 1 հատ խնձոր, 120 գրամ խաշած տավարի միս, 1 կտոր հաց։ 5-րդ օր ճաշ 1 հատ լոլիկ, 200 գրամ խաշած տավարի միս կամ ձուկ, 1 կտոր չորահաց։ Ընթրիկ 1 երկրորդ խաշած գազար, կարտոֆիլ կամ ոլոր։ Միսը եւ բանջարեղենը հարկավոր է ուտել առանց աղի, իսկ դիետայի ընթացքում չօգտագործել ալկոհոլային ըմպելիքներ։ 6-րդ եւ 7-րդ օրերին հարկավոր է դադարանել, այնուհետև շարունակել 8-րդ օրից։ Այս 5-օրյա դիետան հարկավոր է կրկնել 3 անգամ, ամեն 6-րդ եւ 7-րդ օրերին դադարներ անելով։ Նման դիետան չի ունենում ոչ մի կողմնակի ազդեցություն։ Արդյունքները պահպանելու համար խորհուրդ է տրվում յուրաքանչյուր 2 շաբթի սնվել հետևյալ սննդակարգով։ Նախաճաշ 1 բաժակ կիտրոնի հյութ, ճաշ 1 հատ խնձոր եւ 1 կտոր չորահաց, ընթրիկ 1 հատ լոլիկ, 1 կտոր հաց եւ 1 հատ խաշած ձու։